Բարև ձեզ, եթերում լրազումն է, այսօր իմ գործընկերներ Դերենիկ Մալխասյանի և Կարեն Հարությունյանի հետ խոսելու ենք օրվա կարևոր իրադարձություններից։ Բարև ձեզ, օրվա կարևոր իրադարձությունները հանրահավաքն էր, որը քիչ առաջ ավարտվեց, Կարեն, և հանրահավաքի ժամանակ ելույթ ունեցավ Հայաստանի առաջին նախագահ և Հայազգային կոնգրեսի նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Տեր-Պետրոսյանը մինչև քաղաքապետի ընտրություններին, ավական ընտրություններին անդրադառնալը խոսեց նախագահական ընտրություններից, տալով իր գնահատականները։ Տեր-Պետրոսյանը իշխանություններին մեղադրեց հերթական անգամ ձայները գողանալու և իրենց վերարտադրությունը ապահովելու համար։ Ուզում եմ, Կարեն, հարցնել, որպես քաղաքագիտական և քաղաքական առումով խոսքը և գնահատականները անթերի էին, բայց որպես քաղաքական գործիչ, իրավունք ունի Լևոն Տեր-Պետրոսյանը խոսել այդ մասին, եթե ինքը հիմնական մեղավորներից էր, ով հնարավորություն տվեց Սերժ Սարգսյանին իրականացնել այդ կեղտիքները ընտրությունների ժամանակ, քանի որ Սերժ Սարգսյանը գնաց այդ քայլին լուրջ ընդդիմադիր քաղաքական ուժի բացակայության պատճառով նաև։ Արփի ջան, գնահատական տվեցի, ինձ թվում է միջև հարց տալը, ես ուզում էի նախև հասկանալ, թե ինչով նպաստեց Լևոն Տեր-Պետրոսյանը Նշեցի արդեն, որովհետև քաղաքական դաշտում չկար ուժեղ ընդդիմադիր քաղաքական ուժ։ Նախագահական ընտրությունների և Երևանի ավականու ընտրությունների միջև էական տարբերություն կա։ Նախագահական ընտրությունների դեպքում կեղծելու հնարավորությունը շատ ավելի մեծ է, քան ավականու ընտրությունների դեպքում։ Ավականու ընտրությունների դեպքում 40+1%-ը արդեն հնարավորություն է տալիս որևէ քաղաքական ուժի վերցնելու Երևանի ղեկը, բացի դրանից, եթե որևէ ուժ չի հավաքում 40%, արդեն մյուս ուժերի հետ համագործակցության շատ ավելի լայն հնարավորություն կա, մինչդեռ նախագահական ընտրությունների դեպքում մի քիչ իրավիճակը այլ էր։ Համաձայն եմ քո գնահատականի հետ որոշ առումով, որ քաղաքական ուժերը չմասնակցելով նախագահական ընտրություններին, իհարկե հնարավորություն տվեցին սկուտերի վրա գործող իշխանությանը մատուցեցին այդ հաղթանակը, որովհետև լրիվ ուրիշ իրավիճակ կլիներ, եթե Վարգավաճ Հայաստանը և Հայազգային կոնգրեսը մասնակցեին փետրվարի 18-ի ընտրություններին, և ինչքան էլ որ հիմա հետին պլանով փորձեն փաստարկներ բերել, արդարացումներ և այլն, միևնույնն է, ժողովրդի համար ընկալելի չէ, թե ինչու երկրում երկրորդ խորհրդարանում երկրորդ ամենամեծ քաղաքական ուժը, երրորդ քաղաքական ուժը չգնացին սեփական թեկնածուով և որևէ մեկին էլ չպաշտպանեցին։ Իհարկե այդ հարցազրույցը բավական տեղին է, և ես կարծում եմ, որ Երևանի այս ավականու ընտրությունների ժառանգության հիմնական հաղթատղերից մեկը հենց դա է լինելու, որ փորձելու է անընդհատ վկայակոչել, որ այս ուժերը չմասնակցեցին փետրվարի 18-ին, հետևապես մենք ենք այն իրական ընդդիմությունը, որ կարող է իշխանության մարտահրավեր նետել։ Դերենիկ, հաջորդ հարցը գուցե նորից գնահատական հնչի իմ կողմից, բայց ամեն դեպքում Տեր-Պետրոսյանը կոչ արեց քաղաքական ուժերին և հասարակական կազմակերպություններին վերկանգնել սեփական ամբիցիաներից, միավորվել և թույլ չտալ ռեժիմի վերարտադրման այս անգամ արդեն քաղաքապետի պաշտոնում, և նշեց, որ այս շանսի բաց թողումը հանցագործություն կլինի ընդդիմության կողմից։ Հանցագործություն չէր արդյոք նախագահական ընտրություններից հետո չգալ և չկանգնել Ռաֆի Հովանիսյանի կողքին։ Ես կարծում եմ, չէ, քրեական օրենսգրքով նման պատասխանատվություն սահմանված չէ։ Ամեն դեպքում դա Լևոն Տեր-Պետրոսյանի քաղաքական որոշումն էր, և ըստ էության, եթե նայենք խնդրին, էլի մի քանի հարթությունում միակ քաղաքական ուժը, որը օբյեկտիվ գնահատական տվեց նախագահական ընտրություններին, ես համարում եմ, որ դա Հայազգային կոնգրեսն է Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ, ով հստակ ֆիքսեց, որ հաղթել է Լևոն Ռաֆի Հովանիսյանը, ընտրությունները կեղծվել են, և իրական կամ արտահայտությունը չեն արտացոլում ժողովրդի։ Կանգնել չկանգնելու հետ կապված այստեղ հակասական է, սկզբնական շրջանում իհարկե մեղադրանք հնչում են, այն մենք ենք մեղադրել, որ ինչու Լևոն Տեր-Պետրոսյանը չի եկել կանգնել, միգուցե դա կընկալվեր, բայց մյուս կողմից դատելով Ռաֆի Հովանիսյանի հետագա քայլերից, Լևոն Տեր-Պետրոսյանը կարող էր հայտնվել բավականին ծիծաղելի իրավիճակում, քանի որ Ռաֆի Հովանիսյանի քաղաքական խնդիրը ոչ մեկին պարզ չէր,
ինչ խնդիր է լուծում Ռաֆի Հովանիսյանը, ինչ խնդիր է լուծում Ռաֆի Հովանիսյանը փետրվարի 18-ի ընտրություններից հետո սկզբնական շրջանում ինչ որ ինքնաբացարգի մասին էր խոսում, հետո խոսեց պաշտոններ ստանալու իշխանություն կիսելու եւ նմանատիպ խճճված թեմաների շուրջ եւ փորձը ցույց տվեց որ Ռաֆի Հովանիսյանը ինչքան որ խոսում էր կարծես Ռաֆի Հովանիսյան դարձավ ես ուղղակի գնահատականն եմ տալիս հաշվի չեն նստում այն թիմի հետ նա սեփականաշնորում էր այդ շարժումը եւ նշում էր որ իր կայացրած որոշումները հիմնականում տեղի են ունենում իր եւ իր որդու ինչպես նշում եմ մամուլը խորտակցությունների արդյունքում եւ հաշվի չեր առնում այն թիմին եւ իշկանով Լևոն Տեր-Պետրոսյանին հաշվի կառնել իշկանով Լևոն Տեր-Պետրոսյանն ու Ռաֆի Հովանիսյանին կարողանային կիսել հարցակը ես չեմ կարողանում ասել եւ չեմ էլ կարողանում պատկերացնել թե ինչպես դա տեղի կունենար միգուցե սա ավելի ճիշտ էր ինչ տեղի ունեցավ թող յուրաքանչյուր քաղաքական ուժ ցույց տա իր մկանները ազատության հրապարակն եւ ի վերջո ժողովուրդը տվյալ ուժերի հրերտորաբանությունից եւ կարեւորը գործունեությունից քայլերից հաջորդական թող իր մոտ պատկերացում կազմի Ռաֆի Հովանիսյանն է ավելի լավ ընդդիմություն կամ ավելի իրական ընդդիմություն թե Լևոն Տեր-Պետրոսյանը իմ կարծիքով այս պարակային բավականին առողջ մրցակցություն է գնում սակայն այդ մրցակցությունը չպետք է վերածվի միմյանց խարազանելու եւ իշխանության ջրաղացին ջուր լցնելու ինչ որ մի գործընթացի դեպ Լևոն Տեր-Պետրոսյանը այդ մասին խոսեց որ պետք չի քննադատել ոչ իշխանական ուժերին այլ ուշադրությունը պետք է կենտրոնացնել իշխող հանրապետական եւ օրինակ երկրի կուսակցությունների վրա ես կարծում եմ եւ դա ճիշտ է եւ մյուս կուսակցությունները այդ բանը պետք է պահպանան ընտրություններից առաջ կուսակցությունները, բոլոր կուսակցությունները ոչ իշխանական անդադ խոսում են միավորվելու մասին, այս մասին նաև Civilitas-ի այսօր կազմակերպված քննարկման ժամանակ խոսեցին ավականու անդամ կուսակցությունները, կուսակցությունների առաջին դեմքերը, ովքեր մասնակցում էին քննարկմանը։ Կարեն ամեն անգամ խոսելով միավորման մասին, միևնույն է գնում են առանձին ճանապարհներով կուսակցությունները եւ չեն միավորվում։ Ինչ եք կարծում, այս անգամ հնարավոր է, որ ավականիում տեղի ունենա կոնսոլիդացիա, կոալիցիա կազմվի, որը կդառնա լուրջ հակակշիռ իշխանություններին։ Այսօրվա հանրահավաքի եւ բանավեճի հիմնական եզրակացությունը, իմ անձնական եզրակացությունն այն էր, որ եթե ինչ-որ համագործակցություն լինի, կոնսոլիդացիա լինի, ապա դա լինելու է առանց ժառանգության։ Լևոն Տեր-Պետրոսյանը խոսեց այսօրվա հանրահավաքին, նշեց, որ ընդդիմադիր ուժերը, Հայազգային կոնգրեսը, Բարգավաճ Հայաստանը չնշեց ժառանգության անունը։ Այսօր այնտեղ բանավեճի ընթացքում նույնպես, երբ որ խոսում էին քաղաքական գործիչները, շատ ավելի նեյտրալ էր ժառանգության ներկայացուցիչ Արմեն Մարտիրոսյանի մոտեցումը եւ արձագանքը։ Այո, հրաժարվեց խոստանալ, որ կմիանա։ Այո։ Ասած պոզիտիվ սկրիպտում։ Եվ բացի դրանից, եթե վերցնում ենք Հայազգային կոնգրեսի եւ Դաշնակցության երբեմնի հակասությունները, ապա դրանք կարելի ասել այս պահին մոռացված են, ավելին կարող եմ ասել, ես այնտեղ էի եւ տեսա թե ինչպես Վահագն Խաչատրյանը, որը մի քիչ ուշացումով էր եկավ, բոլորին ձեռքով բարևեց եւ Արմեն Ռուստամյանի հետ ողջագուրվեց, այսինքն բավականին դրանք անձնական հարաբերություններ են, որոնք որ կարող են շատ լուրջ դեր ունենալ ընտրությունների որոշակի արդյունքների դեպքում։ Այսօր շատ կարեւոր է իհարկե այս թե ինչ սցենարներ կլինեն մայիսի 5-ից հետո։ Ժառանգության նկատմամբ անվստահությունը մյուս ուժերի կողմից թերևս պայմանավորված է այն իրողությամբ, որ փետրվարի 18-ի ընտրություններից հետո ժառանգությունը իսկապես այդ իներցիայի տակ է դեռ եւ հնարավոր է այդ փետրվարի 18-ից հետո թափը արտահայտությունը գտնի Երևանի ավականու ընտրություններում եւ ժառանգությունը կարողանա դառնալ հիմնական մարտահրավեր նետողը հանրապետական կուսակցությանը կամ ստեղծվի այնպիսի կոնֆիգուրացիա, որի դեպքում հանրապետականը համագործակցության գնա ժառանգության հետ եւ
բոլորովին պետք չէ բացառել, որ հետաքրքիր մոդելը կարող է այո, կառավարության կազմումը պետք է հետաձգվի այնքան ժամանակ, մինչև որ Երևանի ավականու ընտրությունների արդյունքները հայտնի լինեն, որից հետո Սերժ Սարգսյանը արդեն կարող է համապատասխան առաջարկներով, եթե ՀՀԿ-ն չհավաքի 40+1%-ը, իսկ ՕԵԿ-ը շատ քիչ հավանական է, որ կհաղթահարի Շեմը, որ ժառանգությունը փաստորեն դառնա հանրապետականի գործընկերը։ Իդեպ կներեք, արդյոք բավականին հետաքրքիր տեսակետ է եւ դատելով ժառանգության պատվածքից այս վերջի շրջանում, իհարկե ես չեմ պատկերացնում ժառանգությունը հանրապետականները ինչպես են կոալիցիա կազմելու, դա կլինի ՕԵԿ 2 կամ Արթուր Բաղդասարյանի 2, որ ավելի սարսափելի տեսքով եւ հետեւանքներով, բայց տրամաբանությունը նաեւ հուշում է դա, կամ այստեղ ժառանգության մասին խոսես Կարենը, բայց տեսեք, Սերժ Սարգսյանը հետաձգում է կառավարության կազմի հրապարակումը, ինչով է պայմանավորված, ինչն է խանգարում Սերժ Սարգսյանին դա անել, այսինքն ինչ որ մի լուրջ գործոն կա, որը խանգարում է, եւ այդ գործոնը ինձ թվում է մայիսի 6-ի ընտրություններն են, 5-ի, այսինքն հանրապետականը այնքան վստահ չէ, որ հաղթահարելու է այդ 40+1% շեմը, որ սպասում է տեսնի թե ինչպես կստացվի, եւ այնտեղ քաղաքական ուժերի դասավորվածությունից կախված նա կոնկրետ առաջարկներ ունի ուժերի որևէ մեկին կամ մի քանի ուժերի։ Այս պարակայում դա կարող է լինել և ժառանգությունը, և Հոյդան, և Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, սակայն դատելով թե ԲՀԿ-ի, թե Հոյդայի այս կոշտ դիրքորոշումից նման բան դժվար թե ԲՀԿ-ի և Հոյդայի հետ տեղի ունենա, չեմ կարծում, բայց ժառանգությունը, որ հետևողականորեն խուսափում է ոչ իշխանական ուժերի հետ կոալիցիա, հետընտրական կոալիցիա ձևավորման գաղափարից, այդ արդեն մի քիչ կասկածների տեղիք է տալիս, բայց միշտ կա ամեղության կանխավարկած եւ չեք կարող ասել թե ինչ տեղի կունենա։ Վերջին 2 ամիսների իրադարձությունները եւ անընդհատ մեսիջների փոփոխությունը կամ մեսիջներ չլինելը ընդհանրապես Ռաֆի Հովանեսյանի կողմից թույլ են տալիս ենթադրել, որ ամեն ինչ հնարավոր է։ Մի օր կգնա Սերժ Սարգսյանի մոտ, մյուս օրը կհայտարարի, որ ամեն ինչ իր դիակի վրայով, հետո հացադուլ կանի, հետո հացադուլը կրոնական ինչ-ինչ պատճառաբանություններով կդադարեցնի, այսինքն պետք չէ որևէ հստակ քաղաքագիտական տրամաբանություն որոնել Ռաֆի Հովանեսյանի գործողություններով, վերջին հաշվով նրանք տեսնում են, որ առաջիկա 4-5 տարիներին լուրջ զարգացումներ գուցե եւ չսպասվեն, եթե մյուս կողմից կա կուսակցությունը պահելու, իշխանությունը կիսելու խնդիր, եւ իշխանությունը կիսելու խնդիր հենց սկզբից դրվել, երբ որ եթե ինքը իրեն համարում էր նախագահական ընտրություններում հաղթած թեկնածու, հաջորդ իսկ օրը չպետք է գնար եւ առաջարկություն աներ արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Բայց Ռաֆի Հովանեսյանը երբևէ չի ասել, որ ինքը հաղթել է ընտրությունները։ Հա, ի տարբերություն Տեր Պետրոսյանի։ Բայց Ռաֆի Հովանեսյանի այդ փոփոխական պահվածքը հատուկ է Ռաֆի Հովանեսյանին դեռ տարիներ առաջ Կարեն, եթե հիշում եք, մի քանի տարի առաջ մանդատը դրեց, հետո հետ վերցրեց, հետո նորից հացադուլ հայտարարեց։ Ես կարծում եմ, որ նախագահական ընտրությունների ժամանակ ժառանգության գրանցած ցուցանիշը, հա, հաղթանակը 37% իրականում իր ընտրազանգվածին չէ, եւ ընդդիմության դաշտում ընդդիմադիր քաղաքական ուժերի բացակայության հետևանք կամ արդյունք էր այս անգամ ինչ կլինի քաղաքապետական հավաքան ընտրությունների ժամանակ, պարզ կդառնա 5 օր հետո։ Լավ, շնորհակալություն այսքանը, շնորհակալություն նաեւ ձեզ, շարունակեք հետևել Սիվիլնետին։